Իսկ ահազարավ ինչպիսին է հեկազը։ Հեկազը, լավ տրամատությունով ու կյանքը սիրող էր, լավատես մարդ էր, ընդհանդան էր, ինչպիսին է Ինչ-որ մարդկանց զինծառայողների առաջարկի վերաբերյալ դերևություններ ունենք։ Այդ խնդրեմ ասացեք, դուք նշեցիք, որ Կառավարության ամսի 29 հունվարի 2-ից իմացած, որ հայկազը տեղում չի, ապրոպի մեր մարմնում բաց, դու ռանձամ ուսնենք մոտ եք եղել, Չէ, ես նշեցի, որ Վաշինգտոնի չեմ եմ տեսել։ Չէ, այդ պահին նշեցի։ Դրանից հետո։ Հետո այդ Վաշինգտոնի Վաշինգտոնի չեմ հարցրել, որովհետև դեռ ժամանակը չի եղել, որ հարցնեմ։ Միջին եմ երկել գտել եմ, հետո ուղղել եմ ինձ առավոտյան Դոհան, միջին եմ ճաշան, ու տրամադրությունը ինչ-որ չկա, որ գնա ինչ-որ մեկին մի մնա հարցնեմ։ Դա այդ Դոհանից ճաշանից հետո էլ ոչ մեկին։ Ճաշան Դոհանից հետո ես էլ ինստիտուտ չեմ եղել, երբ մի օր երևի մի քիչ շատ եղել եմ ռազմական բանը։ Գրել այսպես ասած երևի ֆորտովայը քիչ բացել կամ կարող է դառնալ եւ այդ պատասխանը կերականից է։ Այն ոչ թե որը գրելի է դառել մարդոս մի քանի շատ դիալոգներ ու շեշտանի բանացի աճալային դուսեր գոհ շաբաթային սուրերի։ Հաճախ չի շուտ կարող է մնացել։ Հանդուրը բացականությունները շատ է եղել, ապա շատ դիալոգներ։ Կարող է չեմ որ աչեմ ուստումացությանի ժամանի ծանսմանատարպես որտաշնջանից հետո այդպես հետարով որ իմանտարում ապրությունը չուկերի դենք է կարացում։ Այն շարեր կանտիկան ալոտիս
само за тебе да е отплатен детето. Ето много е истина да е отплатен детето. Те се не получи особено чанък, но се не ги лека, за ваше има особено и прекрана, така ви рача на контрола и скамбин. Ало е един дерен, бази, че те си има дерени, нещо на сенса, за те се не получи нека, че особено се не пица. Една се не пица, не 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 се не пица, Очень чередина нуждата на Акнебора, когда сделалась. Жанна сами потеряли, не стали на дырочке салабин, а потом лекция на блоке ИПЭЛ, когда нуждата на Акнебора, цену лайка сенчилися. Ек сами подсказали, сами подсказали, сами молодым вечер на цене шагеру, ек вас был сами ямар, сами перейду, дозвей салабин, база цен мартов, сами кусан стасинги, сами кусан сами салабин, трое гата дама, на цене кнеп. Сами кусан сами Այս զոզոյի զանանում կները։ Առաջա ժամը զոզոյի ծանցերում զանանում ապանում է հանդոսվել է մարդում է կացնաման։ Երայց վել է կացնականում մոտ է համացվես, այդ տասկուշում զանանել է, որ շամբեն, շամբեն Բազել է այդ ու տես է հոնիքը մարդ կարավորած, մոտելարով տես է հարկած է թտարդորից կախված է։ Հայց է դու ախեցած նացել է կումարդանան շենքի մոգ չարապայն տես է սանյան հոնիքին, նար ասել որ